Եվ թեմայի շուրջ այս պահին կլսենք վարորդի ընկեր կազմակերպության ղեկավար Տիգրան Քեյանին։ Պարոն Քեյան, բարև ձեզ, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ 11 մարդու կյանք խլած ողբերգական վերջին վթարը ինչ խնդիրների մասին է ստիպում մտածել, պարոն Քեյան, ինչն է եղել այդ վթարի պատճառը և ընդհանրապես որն է պատճառը, որ վերջին 5 տարիների ընթացքում թե պատահարների, թե զոհերի թիվը կտրուկացել է։ Տեսեք, կտրուկ աճի մասով զոհերի թիվի չեմ կարող ասել, բայց կարող եմ ասել, որ թիվը չի նվազում, թե փոփոխություն կատարես տարի, դա կարող է մի փոքր աճի, մի փոքր նվազի, բայց էական փոփոխություն չի լինում։ Իսկ տվյալ պատարի մասով մենք 2 տարի առաջ եւս բարձրաձայնել ենք այդ խնդիրը, որտեղ 5 հոգու, հա, մասնակցության էլի 5 հոգի մահվան դեպքեր եղել վթարից։ Բայց մինչ օրս այդ հատվածում ճանապարհաշինարարական աշխատանքներ իրականացնողները անվտանգության տարական կանոններ չեն պահպանում։ Եվ մեր տարածքային կառավարման նախարարությունը բարձի թողի վիճակումը եւ չի հսկում եւ չի պարտադրում, որ այդ հատվածը վարորդների համար անվտանգ դարձնեն, այսինքն չունենք լուսավորություն, չունենք ճանապարհային նշաններ, չունենք անվտանգ որևիցե կահավորում, որը վարորդների երթևեկությունը ավելի անվտանգ դարձնի։ Միևնույն ժամանակ նաև վարորդներն էլ պետք է երթևեկության կանոններ պահպանեն, այսինքն այդ հատվածներում արագությունը չգերազանցեն, ու նոր մենք ունենանք ավելի անվտանգ եւ կտեսնենք էական փոփոխություն զոհերի նվազման։ Բայց տեսեք, չինական ընկերությունը, որը Լանջի Գյումրի ավտոճանապարհի հենց վերակառուցումն իրականացնող կապալառու կազմակերպությունն է, հայտնում է, թե այդ միջպետական ավտոճանապարհի 90-րդ կիլոմետր հատվածը, որտեղ տեղի ունեցել վթարը, կահավորված է անվտանգության համապատասխան տարերով գծանշված է, տեղադրված են ճանապարհային նշաններ եւ վթարի վայրում երթևեկության թույլատրելի արագությունը 50 կիլոմետր ժամ է։ Իրականությունը այլ է։ Այո, այնտեղ որոշ հատվածներում տրված է սահմանափակող նշաններ, հա, բայց գիշերային ժամերին շատ հաճախ այդ նշանները կամ չի դիտվում, կամ վթարների ժամանակ այդ նշանները, եթե փոխվում են, էլ չի տեղադրվում, եւ այնտեղ շատ մինիմալ, հա, նշաններով է կահավորված, որը իրականում այդ նույն ընկերությունները զարգացած բոլոր այլ երկրներում իրականացնելիս բազմակի այլ նորմերով են առաջնորդում, ինչը որ չեն անում Հայաստանում։ Եվ մենք չենք կարող ասել, որ իրանք բոլոր նորմերը արել են, իսկ վարորդը միայն արագությունը գերազանցելու պատճառով այս վթարը տեղի ունեցել։ Դրա համար լուսավորության 0 մակարդակ կա, հետո չինարարը պնդի, որ այդ հատվածը նաև լուսավորված է։ Իհարկե, իրավապահ մարմինները կպարզեն տվյալ վթարի, հա, հիմնական պատճառը, մեղավորներն ովքեր են եղել, պարոն Քեյան։ Շատ կարևոր է հասկանալ, որ Երևանում եւ մի քանի մարզերում Պարեկային ոստիկանության ներդրումը պետք է որ իրավիճակը որոշակի առումով փոխեր, մեղմեր թե ոչ, այս օրերին քննարկում են նաեւ այս հարցը։ Տեսեք, Պարեկային ոստիկանությունը չի կարող ամբողջ Հայաստանի Հանրապետությունը այնպես հսկի, որ վթարներ տեղի չունենան եւ մահվան ելքով վթարներ չլինեն, չի կարող։ Պարեկային ոստիկանությունը կարող է իր կատարած աշխատանքի արդյունքում հայտնաբերվի իրավախախտերի եւ բաժի, որը կատարում է ավելի, հա, լավ, քան նախկինում էր իրականացվում։ Այս մասով մենք չենք կարող Պարեկային ոստիկանության վրա մեղք դնել, բայց կարող ենք ասել, որ այդ հատվածում Պարեկային ծառայողները հսկողություն կատարում են եւ հայտնաբերում են, հա, իրավախախտ քաղաքացիների, պատժում են, բայց դրանով հարցը չի լուծվում։ Ճանապարհային այդ հատվածը անվտանգ չի դառնում, հա։ Ես բացի այն, որ վարորդները պետք է երթևեկության կանոններ պահպանեն, նաև այդ հատվածում թե պետական մարմինները, թե շինարարները պետք է իրենց արչև դրած պարտականությունները կատարեն։ Միայն վարորդների վրա մեղքը բարձրել այդքան է ճիշտ չի։ Ես հստակ չեմ կարող ասել պատճառն ինչ է, հա, հանդիսաց է արագության գերազանցումն, լուսավորության պակասն, այդ տվյալ հատվածի
շինարարության որոշակի թերություններն են, չեն կարող ասել, քանի գործը չի քննվել, չի ավարտվել, նյութերը չեն հրապարակվել, բայց մի բան կարող ենք ասել, որ այդ հատվածը նորմերին համապատասխան կահավորված չի միջազգային նորմերին, եւ դա ոչ մեկ չի կարող ժխտել, մի փաստ, որ լուսավորված չի այդ ճանապարհաշինական աշխատանքների ամբողջ հատվածը, դա փաստ է, ոչ մեկ չի կարող ասել, որ լուսավորված է։ Իրանք կարող է փոքր մի հատված նշան են դրել լուսավոր, որ ստեղից միակողմանի փողոց եք դուրս գալի եւ վերջ։ Շնորհակալ եմ պարոն Քյան այս մեկնաբանության եւ հնարավորության համար։ Մեր հեռուստադիտողներին ես հիշեցնեմ, լսեցինք վարորդի ընկեր կազմակերպության ղեկավար Տիգրան Քեյանին, իսկ դուք շարունակեք հետևել մեր ընթացքին։